Շնորհակալություն, հարգարժան ազգային ժողովի նախագահություն, հարգարժան կառավարություն, պատգամավորներ, հասարակություն։ Փոքրիչ դժվար է պարոն Վազդատ Կարապետյանից եւ նաեւ մեր պարոն Հայկ Կոնջորյանը ասեց ըստ էության այն ինչ ուզում է ասել, հիմնական ասելիքս նա էլ որ իսկապես եկեք սկսենք աշխատել, որովհետեւ եթե նինեի լրագրող, ինչ իմ նախադասությամբ իմ կարծիքով այս ամբողջ այս երկու օրվա մեր քննարկումները կսկսվեր ու կավարտվեր, ընդդիմությունը կոշտ քննադատության ենթարկեց կառավարության ծրագիրը, պնդելով, որ այնտեղ չկան թվեր, ու այդ մի նախադասությամբ էլ կավարտվեր երևի։ Հիմա ուզում եմ նաև հարցով պատասխանեմ, արդյոք ձեր ասած Տիկին Գրիգորյան, Սյունիքի մարզի են վթարային շենքում ապրող բնակչին իսկապես հետաքրքիր է այնտեղ կան թվեր կառավարության ծրագրում, թե չէ, թե իրեն իսկապես հետաքրքիր է ինքը ի վերջո կունենա լավ բնակարան, թե չի ունենա։ Գաղտնիք չի, չեմ ասի, թե նշեմ, որ Հայաստանում կան ուժեր, որոնք փորձում են մանիպուլացնել և որոշակի այսպես մեդիադաշտում ազդեցություն ունենալ, ինչի արդյունքում իմ կարծիքով իրականում նաև ինչ շեղում են իմ առօրյա գործունեությունից, որովհետև պահի տակ հեռախոսը սկսում է վարվել, զանգ է գալիս, պատասխանում եմ, տեսնում եմ ինչ է, ասում են, ես ինչ է կարել, ասում ենք ինչ են կարել, ասում են, փաստորեն դուք շնչել, արտաշնչել եք, հա, այսօր լրագրողին հարցնում, ասում են, դուք փաստորեն կրկնօրինակում եք Կարեն Կարապետյանին, որ ժիլետ եք հագել, ասում են, կներեք, ես ինչ հիմա պետք է իմ Facebook-յան էջում տեղադրեմ իմ դպրոցական նկարները, որ ես ապացուցեմ, որ ես 8-րդ դասանից էի ապրում, այսինքն այդ ամեն ինչի արդյունքում իրականում ես շեղվում եմ այն բուն օրակարգից։ Հիմա որպեսզի վերացական չլինի, տեսեք, դուք բերեցիք պեկ քարտուղարի օրինակը, իմ գործընկերները կվստահեցնեն, որ այդ նույն օրինակը ես նաև անձամբ վարչապետի հետ զրույցում եմ ասել, այո, ինձ էլ է պատահել, հավանաբար նույն խանութն եղել, որտեղ ասեք Շենգավիթ վարչական շրջանում, այո, հիմա տեսեք, կա խնդիր, այո, կա խնդիր, ես լիազորված չեմ իմ քայլը խմբակցության անունից խոսել, բայց կարծում եմ մեծ գաղտնիք չեմ բացահայտած լինի, եթե ասեմ, որ այո, 88 հոգին էլ ձեր նման միգուցե զայրուտ են ունեցել և լսել են այդ թվերը, և գուցե հենց այդ պատճառով էր նաև, որ պեկ նախագահը եկավ և մեզ հետ խոսեց, բացատրություններ տվեց, բայց ինչ ստացվեց, հետո այդ նույն ուժերը, ովքեր որ տենց մանիպուլացել են այդ թվերը, հակառակ էֆեկտը գնաց, սկսվեց գրվել, որ այս 88 հոգին սահմանադրությունը չի տիրապետում, իրանք իրավունք չունեին այդ պեկին կանչելու այստեղ ու ասել ես ինչ ես անում։ Այդ նույն ուժերը, Տիկին Գրիգորյան, կարող են նաև մի օր շուրգալ ձեր կուսակցության բարգավաճ Հայաստան կուսակցության ֆարզ օրինակներ, որոնք կարող է հարցում անել և ասել դեկտեմբեր ամսին Էդմոն Մարուկյանը և Գևոր Գորգիսյանը ստացել են աշխատավարձ 13-րդ թե ոչ, ու պարզվի, որ 1 միլիոնի չափով երկուսը հետ միասին ստացել են ու գնաց, կամ ձեր խմբակցությունից 6 հոգի դիմել է բնակարանների 100 000 դրամ այդ գումարի չափով ստան, լավ է կարել, ձեր իրավունքն է, վստահեմ ես 88 հոգու մեջից 16 հոգի գուցե դիմեց տան, բայց այդ թվերը, որ գումար են կանանելի այդ մանիպուլացիայի արդյունքում, ասեն, այ պետությունը լուսավոր Հայաստանին 6 անգամ 100 000 գումար, 5 տարի 36 միլիոն գումար է տալու, ու ինչ կստացվի, կստացվի, որ մենք մեր բուն գործը թողած կգնենք այդ հարցադրումներին, այդ քննադատության, այդ ազդեցությանը պատասխանել, որպեսզի վերացական չլինի։ Ես նշեցի, որ ես Տիկին Լենան Ազարյանի, Հերիկնաս Տիգրանյանի հետ քաղ հասարակության հետ ակտիվ համագործակցելով աշխատում ենք այդ օրինակցի վրա, և նաև պարոն վարչապետ, շնորհակալ եմ ձեր աշխատակազմի ղեկավարից, կառավարության հետ նույնպես աշխատում ենք, ես ձեզ հիմա կարծում եմ գործընկերները դեմ չեն լինի, ես ձեզ հրավիրում եմ մեծ սիրով եկեք, իսկապես մենք էլ ենք կարծում, որ այդտեղ խնդիր կա, եկեք միասին աշխատենք, տեսնենք ինչ կարելի անել։ Հիմա կառավարության ծրագրի մասով ես օրեր առաջ Տարոն Սիմոնյանի հետ ձեր խմբակցությունից առիթ ունեցանք, ինչպես կարճ զրույց էր, և ուզում էինք հասկանալ, լավ, ի՞նչ է կառավարության ծրագիրը։ Սահմանադրության մեջ գրված է կառավարության ծրագիր, բայց ես գոնե իմ գործունեության ընթացքում 4-5 կառավարության ծրագիր լուսաբանել եմ, ու բոլոր ժամանակներում եղել է այդ խնդիրը, թիվ չկա, թիվ չկա, թիվ չկա, բերեք նա հասկանանք, եթե թիվն է էականը, միգուցե նորմատիվ իրավական ակտում կլինի կամ որևէ մի հատ նոր օրենք մշակեն, գրենք, որ այ կառավարության ծրագիրը պետք է լինի սենց-սենց փուլերով, պետք է գրված լինի STU, պետք է գրված։ Միգուցե այդ արդյունքում պարզենք, որ ոչ միայն թվեր չկան, այլ նաև նկարներ ամենից պետք է այդ կառավարության ծրագրում լինի։ Ասենք ուզում ենք ավիացիա գնենք, ասում ենք հարգելի կառավարության, թե մեզ ասես, որ ավիացիա ես առնում, ավիացիային ես տեսակից ես առնում, կամ միգուցե պարոն Արայիկ Հարությունյան ընտրությունների ժամանակ այն լավ գործիք կար, պահում էր վրան, խոսում էր, միգուցե ասեք, չէ, մեզ այդ նկարներն էլ հետ բանա քիչ է, մի հատ անես ծրագիր բերեք, որ այդ բանը սկաները պահենք վրան, վարչապետը մեջից դուրս գա, ասի ինչա ուզում ինքան, միգուցե ես չեմ կարող ասել,
Բայց այդ էլ եմ մտածում, այսինքն լավ, իսկապես չկա, ես անկեղծ եմ ասում, ուզում եի կառավարության որոշումներն էի փորփրում, չգիտեմ իրավականակներ, ուզում եի հասկանալ, ինչ պայմաններ ա դրած կառավարության ծրագրի մեջ, որ այս կառավարությունը չի արել։ Պարոն վարչապետ, խնդրում եմ ձեզ, եթե մյուս անգամ էլ ընտրվեք, դառնաք վարչապետ, խնդրում եմ թվեր տվեք։ Գուցե այլ հարցերը չի լինի, 40 հարցադրում չի լինի, և շատ ուրախ եմ, որ հիմա դուք առիթ ունեք գրավոր, այդ թվերը, որը չկար, այս կառավարության ծրագրում, բերեք ներկայացրեք, կարծես թե այդպես հայտարարվեց, որ վարչապետը պատրաստ է ձեր գրավոր առաջարկությունները ընդունել, գուցե որոշ մասին նաև ընթացք տալ։ Հա, քննարկել, ասի ընդունել, որոշ մասին ընթացք տալ։ Մեկ վարկյան, հա, տեսեք, պարոն Գորգիսյանն ասում է, այս կառավարության ծրագրում չկա, որ մի հատ նոր ժողովրդավարական ինստիտուտ պետք է ստեղծվի, ես չեմ հասկանում, սահմանության 109-րդ հոդվածն ասում է, համ ես կարամ օրենքի նախաձեռնություն հեղինակ դառնամ, համ խմբակցությունը, համ կառավարությունը։ Այնպես չի, որ կառավարությունը հիմա, որ բերել է այս նախագիծը, մենք բոլորս դարձանք սա կնոպկասխմողներ, դրանից այդ կառավարության ծրագրից դուրս ոչ մի բան չեն կարա նախաձեռնել։ Շատ լավ, ուզում եք ստեղծել, ես հիմա նորից հայտարարում եմ, ունեք որևէ ժողովրդավարական նոր ինստիտուտի մասին գաղափար, չեմ ասում նախագիծ կամ հայեցակար, գաղափար, պատրաստ եմ գալ ձեր աշխատասենյակում, նստենք մտածենք, որն է նոր ժողովրդավարական ինստիտուտը անենք, թե չէ տեսեք, դուք ասում եք, ուզում ենք շենք կառուցել, դա լավ է կանոն, բայց հենց այն կադաստրից թույլտվություն չվեկանաց, ասում ենք, չէ, չի լինում ես երկրում շենք կառուցել։ Հակակոռուպցիոն մարմին, Տիկին Սամսոնյան, շատ պարզ է իմ տրամաբանությամբ գրված, ասում ենք, ստեղծել հակակոռուպցիոն այնպիսի մարմին, որը օժտված կլինի նաև կոռուպցիոն հանցագործությունների բացահայտման մեխանիզմներով։ Եթե հանցագործությունների բացահայտման մեխանիզմներով օժտված լինելու, իմ տրամաբանությամբ ինքը ուրեմն ունի այդ հետաքնչական կամ նախաքննական։ Դուք ասում եք, ամբողջ աշխարհում ընդունված է, որ այդ ունիվերսալ մոդելը, ես ձեզ հետ նաև առանձին զրույցում ասեցի, որ ես համաձայն չեմ, որտեղ տարբեր են տեսակետները։ Հիմա միգուցե գրել ունիվերսալ, դուք ասեք, այ թիվ չկա, չեք ասում, մարտի 7-ին կլինի այդ ունիվերսալ մարմինը, թե չէ։ Եկեք քննարկենք, հասկանանք, որովհետև ասում եմ, տարբեր տեսակետներ կա, կլինի ունիվերսալ, կլինի կոլեգիալ, կլինի, չգիտեմ, լրիվ անկախ ինքնավար։ Այսինքն այս ամեն ինչը չարած, ասում եք, չկա, չկա, չկա։ Եվ վերջին հաշվով, ես ամենայն անկեղծությամբ չգիտեմ, այսօր հասարակությանը հետաքրքիր է, այդ մարմինը կլինի կոլեգիալ, կլինի, չգիտեմ, ունիվերսալ, թե ինչ, թե այդ մարմին, այդ հասարակության հետաքրքիր, այդ մարմինը ի վերջո կարողանալու է կոռուպցիան կանխել, կարողանալու է այնպես անել, որ այս երկրում այլևս չլինի վարչապետի եղբայր, որ 50% փայ մտնի, կամ եղբորորդի, որ նկուղում սամասուտ, այդ պապիրոզը հանգցնի ճակատին ինչ-որ մեկին։ Կարծում եմ երկրորդ տարբերակը, թե ունիվերսալ կլինի, թե ոնց, մենք ենք արդեն ժողովրդի ընտրված մարմինը, փորձենք իրար հետ գտնել։ Եվ այսքան էի ուզում ասել, իսկապես ես ամեն օր ինձ այդ հարցը տալիս եմ, ես մի ոլորտից դուրս եկա, եկա այստեղ, հիմա ամեն անգամ ինձ հարց եմ տալիս, ասում լավ, այնտեղ խոսում է, եթե պետք է եկել եմ այստեղ, այստեղ էլ մենակ խոսում է, այնտեղ խոսում է էլ։ Մի տարբերությամբ, որ այնտեղ ես էի հիմնականում քննադատում, բարձր աշխատավարձը ստանում էի շատ ավելի, իմ համար օրերն ու 3-ին նյութս գնում էի տուն, բայց հիմա եկել եմ ուզում հասկանալ, լավ, խոսալուց բացի այսօր ես ռեալ հնարավորություն ունեմ աշխատելու։ Եվ նորից եմ հորդում, եթե ունեք ցանկացած նախաձեռնություն, պատրաստ եմ ձեր հետ մեծ սիրով գալ, նստել, աշխատել։ Շնորհակալություն։